Արցախի բոլոր բնակավայրերում խորհրդային իշխանության տարիներին փակվեցին եկեղեցիները։ Նրանց մի մասը քանդվեց, մի մասը վերափոխվեց ակումբների, պահեստների ու գոմերի։ Մոտ 70 տարի Արցախում գործող եկեղեցի չկար։ Այս պայմաններում ժողովուրդը շարունակում էր հավատալ ու աղոթել։ Կրթություն չունեցող, ավետարան չտեսած արցախցի Ֆենյա տատիկը այսպես էր աղոթում. Մայ Աստված, ես քեզ մատաղջիլի, ջանս քեզ մատաղջիլի, մատաղջիլի քեզ Աստուծ, մի ծակսակիս ես ժողովրդին իրա, շաղ աղլամաշակ իրա, նա սդղանելի փոց իրա, մի լիշ նշանաս ես ժողովրդին իրա, նա սդղանելի փոց իրա, մի օր մի նապրուստաս ես աղլամաշակ է, նա սդղանելի փոց իստաս, շատ եմ խնդրում, պատեղ խրճաս ես հայ ազգին, հատե էտ է, խնդրում համել գետնան ասում, Աստված, ես քեզ մատաղ, տղի թղջկանդ մատաղ, տանդ դրանդ մատաղ, հանդիտ պուճախդ մատաղ, ձերկս կես էդ խաչախնա, խնդրում հարգիս։ Աստված, ես քեզ մատաղ լինեմ, մարմինս քեզ մատաղ, մի ծակ-ծակ ես ժողովրդի վրա, ամբողջ աշխարի վրա, որից հետո իմ երեխաների վրա։ Աստված, ես քեզ մատաղ, տղայիդ, աղջկատ մատաղ, տանդ, դրանդ մատաղ, հանդու պուճախիտ մատաղ, ձեռիցս այդ աղաչանքն է գալիս, հարգիր խնդրանքս։ Ղարաբաղի Մարտակերտի շրջանի Վարդաձոր գյուղի եկեղեցին ավերվեց 30-ական թվականներին։ Գյուղի 5 գերեզմանատանը կար 13-րդ դարի մի խաչքար, որն էլ դարձավ գյուղացիների սրբատեղին։ Նրանք այստեղ էին մոնվարում, մատաղանում, աղոթում։ Միզին հվատում չում ես, ես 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 սրայիմ հվատում չեք, աչլավա խաչում մատաղ, ես հվատալ իմ էլ հվատում էլմ խաչի, ինն աստուն հեին տրեկանում ես աստուն հղեցը պահումում։ Կենտրոնից եկան եկեղեցի ավերողները, նրանց միացան գյուղի կոմունիստ ակտիվիստները և շուրջ տվեցին խաչքարը։ Մի քանի օր այն երեսնիվայր մնաց գետնին։ Ձեր կանայք գիշերով թաքուն փորձեցին կանգնեցնել քարը, դնել պատվանդանին, չկարողացան, ծանր էր, հենեցին դալար կաղնու բնին։ Օրեր շարունակ կանայք հերթապահում էին խաչքարի հարևանությամբ, որպիսի գյուղի ակտիվը այն նորից չգետնի, իսկ ծառը կաղնին, բացեց կեղևը և ասես թե գրկեց խաչքարը։ Անցել են տասնամյակներ, խաչքարն այդպես մնացել է իր տեղում կանգնած, կաղնին մեծացել է, շարունակելով ամուր գրկած պահել խաչքարը։ Այսօր էլ պատերազմից հավերված Վարդաձոր գյուղում մարդիկ շարունակում են մոմ վառել ու աղոթել այս խաչքարի մոտ։ Աստված, ես քեզ մատաղ, տղի թղջկանդ մատաղ, տանդ դրանդ մատաղ, հանդիտ պուճախդ մատաղ, մի ծակսակիս ես ժողովրդին իրա, շաղ աղլամաշակ իրա, նա սդղանելի փոց իրա, մի լիշ նշանաս ես ժողովրդին իրա, նա սդղանելի փոց իրա, մի օր մի նապրուստաս ես աղլամաշակ է, նա սդղանելի փոց իրա,
Մայ աստված, ինչ քեզ մատաղ չի, ճանիս քեզ մատաղ չի։